Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Նիդերլանդների գործատուների եւ արդյունաբերողների համադաշնության գրասենյակ, որտեղ հանդիպում է ունեցել տեղի գործարար համայնքի ներկայացուցիչների հետ։ Համադաշնության տնօրեն Ինգրիդ Թիսենը նշել է, որ տեղի գործարարների շրջանում առկա է Հայաստանի հետ համագործակցության հետաքրքրվածություն եւ շահագրգռվածություն։ Նրա խոսքով Նիդերլանդներում հայ համայնքն ունի մեծ համակրանք, որի ներկայացուցիչներն աչք են ընկնում աշխատանքի նկատմամբ պատասխանատվությամբ ստեղծագործելու եւ բիզնես ոլորտում աշխատելու ձիրքով։ Վարչապետ Փաշինյանը ներկայացրել է մեր երկրում իրականացվող բարեփոխումները, այդ թվում բիզնեսի համար բարենպաստ պայմաններ ստեղծելու համակարգային կոռուպցիայի դեմ պայքարի ուղղությամբ։ Վարչապետը խոսել է հյուսիս-հարավ ճանապարհաշինական խոշորածավալ ծրագրի մասին, կարևորել գործակցությունը գյուղատնտեսության, բարձր տեխնոլոգիաների, կրթության, արդյունաբերության ոլորտներում։ Փաշինյանը ընդգծել է, որ Հայաստանի կառավարությունը պատրաստ է քննարկել փոխշահավետ ծրագրերը եւ նախագծերը ու իր գործիքակազմերի շրջանակում օժանդակել դրանց արդյունավետ կյանքի կոչմանը։ Հայաստանի հետաքրքրությունների ֆոնդը մասնակցել է վերակառուցման եւ զարգացման Եվրոպական բանկի տարեկան ժողովին եւ բիզնես ֆորումին։ ՎԶԵՊ տարեկան ժողովը բանկի անդամ երկրների ներկայացուցիչների, գործընկեր կազմակերպությունների, բիզնեսի եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների միջև համագործակցության, պոտենցիալ շահավետ ծրագրերի, ոլորտային եւ կայուն զարգացման խնդիրների շուրջ քննարկումների հարթակ է։ Անցած տարիների ընթացքում բանկը Հայաստանում իրականացրել է ավելի քան 1.6 միլիարդ դոլարի ներդրում ավելի քան 195 ծրագրերում ենթակառուցված ակցիաների, էներգետիկայի, գյուղատնտեսության, ֆինանսական եւ այլ ոլորտներում։ Ժողովի ընթացքում քննարկվել է նաեւ ֆինանսավորման մի քանի այլ հարց, հայտնել է նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Արաչիկայում մայրաքաղաքում սպասվող լայնածավալ ծրագրերի շարքում են ոչ միայն նախկինում հայտարարված Երևանի մետրոյի աչափնյակ կայարանի կառուցումը, այլև եւս մեկ միջանկյալ կայարանի կառուցում Փեթակ առևտրային կենտրոնի հարևանությամբ, ինչպես նաեւ 250 նոր էլեկտրական ավտոբուսների ձեռքբերումը։ 10%-ով կբարձրանա Գյումրու երաժշտական կերպարվեստի սպորտի դպրոցների, մանկապարտեզների, թանգարանների, կոմունալ տնտեսություններում աշխատողների վարձատրությունը։ Համայնքային ենթակայության կառույցների 2000 աշխատակցի աշխատավարձի բարձրացման հարցը քննարկվել է Գյումրու ավականունիստում։ Տարվա համար հաշվարկը կազմել է 150 միլիոնի կարգի գումար։ Այս տարի կբարձրանա 10%-ով, եթե բյուջեն ու տնտեսումները թույլ տան, հաջորդ տարի դարձյալ կանդրադառնան հարցին։ Քննարկվել է նաև ներքաղաքային նոր տրանսպորտի վերաբերյալ նախագիծը։ Ձեռք ենք բերում մետաղադրամ ընդունող սարքեր եւ տեսախցիկներ։ Նա բոլոր մեքենաների համար, ամբողջի համար նախատեսված է 16.285.000։ Հայաստանի ամենախոշոր IT համայնքը նշում է հիմնադրման 21-ամյակը։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը միավորում է ավելի քան 120 ընկերություն։ Առաջիկա ծրագրերից է համապարփակ պաշտպանության, անվտանգության համակարգի ներդրումն ու տեխնոլոգիական ռեզերվի ստեղծումը։ Միության գործադիր տնօրեն Հայկ Չոբանյանի կարծիքով ռազմարդյունաբերության ոլորտի ֆինանսավորման մեխանիզմը պետք է փոխվի։ Տասնամյակներ առաջ ներդրված մեխանիզմները, մասնավորապես գիտահետազոտական ծրագրերի ֆինանսավորման առումով, այլևս չեն աշխատում։ Ավելի քան 10 տարի առաջ ունեցած երազանքն այսօր արդեն իրականություն է։ Արմաթում սովորող 18,000 երեխա իր տաղանդի, մոտիվացիայի եւ նվիրվածության շնորհիվ հրաշքներ է գործում, գերազանցելով բոլոր սպասելիքները, ասում է Հայկ Չոբանյանը։ Առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունն այս տարի նախատեսել է իրականացնել 15 խոշոր ծրագիր։ Հոկտեմբերին կանցկացվի նաեւ տարածաշրջանում ամենախոշոր IT միջոցառումներից մեկը՝ Digitech-ը։ Այգիներում զարգանում են սնկային հիվանդությունները, դրան նպաստում են եղանակային պայմանները, ցածր ջերմաստիճան, բարձր խոնավություն։ Ծիրանենու, դեղցենու, սալորենու, կերասենու, բալենու եւ նշենու այգիներում հիմա ակտիվ զարգանում է կորիզավորներին բնորոշ ծակոտկեն բծավորություն հիվանդությունը։ Տերևներն են հիմնականում սկսում ծակծկվել, շիվերի նման ձևերով են արտահայտվում, հետո պտուղների վրա են լինում, նույնիսկ կարող է խեժահոսել։ Գյուղատնտեսական ծառայությունների կենտրոնից հորդորում են եղանակների կայունանալուն պես այգիներ բուժումներ սկսել, այլապես պտուղը լավ ապրանքային տեսք չի ունենա եւ պիտանի չի լինի արտահանման համար, բայց նաեւ վնասակար չի լինի մարդու առողջությանը։ Պետք է անպայման այս պարագայում սրստեն պղինձ պարունակող պրեպարատով, որը որ կանգնեցնի այս հիվանդության ընթացքը։ Դուք էլ տեսած կնեք ծիրանի վրա կամ դեղցին բանի վրա, այսպես կլոր-կլոր կարմիր գույնի բաներ կան, դա չեչեր կան, դրանք ծակոտկեն բծավորության տված վնասներն են։ Օդի բարձր հարաբերական խոնավության պայմաններում այս օրերին կորիզավորների վրա ակտիվ զարգանում է նաև մեկ այլ վնասատու՝ կանաչ լվիճը։ Մասնագետները հորդորում են թունաքիմիկատներ օգտագործելիս հետևել տուփերի ցուցումներին, չափականակին ու կիրառման պայմաններին։
Londoni եւ New York-ի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի հուլիսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ բարձրացել է 4.29%-ով եւ կազմել բարելի դիմաց $106.86։ New York-ի ապրանքային բորսայում WTI-ի տեսակի նավթի հունիսի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն աճել են 5.25%-ով եւ կազմել բարելի դիմաց $105։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ մայիսի 11-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 466 դրամ 87 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 492 դրամ 22 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 6 դրամ 86 լումա։